ես հիմնականտալիկ եմ միայն նաև որ դատանը պարտավոր է համարական դատանի որոշումը դիտարած է չնայած մենք հետո օրինականության առումով նայենք ապա համարական դատանի որոշման հայտարարությունից 1 րոպե անց Ռոբերտ Պոչյանը պետք է լինի ազատության մեջ այսօր մենք պետք է տեսնենք Հայաստանում դեռևս կան դատավորներ, ովքեր դիմանում են Նիկոլի և Նիկոլական իշխանության ճնշումներին, թե բոլորը արդեն գնում են Նիկոլական ռեժիմի ճնշումների Ես դատավորին չեմ ճանաչում, չեմ կարող որևէ դնահատական տալ Եթե դատարանը առաջնորդի Հայաստանի սահմանության օրենսդրությամբ, Նիկոլ նախագահը այսօր պարտավոր է լինել ազատության մեջ։ Եթե դատարանը առաջնորդի Նիկոլ Փաշինյանի կապրիզներով, ապա բնականաբար երկրորդ նախագահը կլինի անազատության մեջ։ Մի բան փաստ է, որ Հայաստանի գործադիր իշխանությունը Փաշինյանի կապրիզներով։ Արդեն դատարանի դեմ արշավին լծել են նաև օրենսդիր իշխանությունը։ Եվ երեք այն ինչ որ ասեց Ազգային ժողովի նախագահ, իսկ ասում եմ, ոչ թե ասեց, այլ ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի կողմից գրված կամ հաստատված ծրագիրը դա հայտարարություն է։ Դա որևէ ազգային ժողովրդական Բայց իրավական հիմքեր կան պարոն Շարմազանով, օրինակ Հրաչ Թովմասյանի պաշտոնաթողությանը հասնել, հա, ազգային ժողովում այդ հարցը։ Ես ասեմ իրավական հիմքեր, ինչքան որ ես իրավաբան չեմ, բայց ինչքան որ ես տվյակ եմ, համարական դատարանի նախագահի իրավունքների կասեցման գործընթացը լինում է պատգամավորների 3-5-րդով, դա մոտարապես 3-5-րդով, իրանք այդ ձայներ ունեն, բայց էլի վերջնական որոշումը, կարծեմ 2-3-րդով սամարական դատանը պետք է որոշում կայացնի, բայց պարլամենտը նման ընթացակարգով, կարծեմ 3-5-րդով, այնտեղ կան չափորոշիչներ, էլի, բայց իրանք պետք է ասեն ինչ չափորոշիչներ, ասենք Հրաչ Թովմասյանը որտեղ է իր լիազորությունները գերազանցել Քաղաքական գործունեության բաց բավել, անարոշ մտոլորտ է եղել, անարգելի բացակայա եղել։ Երեք նշվեց Արամ Օրբելյանի հետ Քավոր Սանիկ հարաբերությունները։ Նիկոլ Փաշինյանում հետ քայլելա, բելա նշանակելա պաշտոնի։ Խնամիներ Քավոր էլ Հարևանու բարեկամցի թողել Սաղին պաշտոնա տվել, հիմա Հայար Թովմասյանը Արամ Օրբելյանի հետ Քավոր Սանիկական հարաբերություն, հա։ Հայաստանը փոքր երկիր է, այսօր Քավոր Սանիկական լինենք նախկին իշխանության ու մեր իշխանության մեջ այնքան մարդիկ կան Քավոր Սանիկ են։ Հիմա եթե երեխեք իրար սիրել են, Քավոր ամուսնանում են, պետք է ասեն, չէ, դու Նիկոլական ես կամ դու Լևոնական ես, դու ամուսնացած ես։ Ես կարծում եմ, որ սերը քաղաքական կազմի գոյակի, ոչ թե Քավոր Սանիկություն։ Նաև մի հարց թեմայից դուրս, երեք Նիկոլ Փաշինյանը ասաց, որ Միքայել Մենասյանը Սերժ Սարգսյանի հովանավորությամբ իհարկե Վանաձորում կարևորագույն ռազմավարական նշանակություն ունեցող օբյեկտ է սեփականաշնորհել։ Ինչ օբյեկտի մասին է խոսքը, դուք գիտեք եւ ընդհանրապես դերակ եք։ Այդպես Նիկոլ Փաշյանի հայտարարությունը արդեն 1.5 տարի է լուրջ են վերաբերվում։ Որտե մի մարդ որը որ հայտարարում ավա բարձր է, որ Հայաստանում կան օտարերկրյա գործակալներ։ Մարտին հայտարարում է, եւ միջև որ ես գոնե 1 օտարերկրյա գործակալի անուն չի տվել։ Սա հայտարարությունն է։ Մի մարդ որը Արցախը ազատագրած հայոցներին անվանումա Դավադիր ուժեր, որոնք ուզում են Արցախը հանձնել, դա ոնց ասեմ, դա զավեշ դեր չի, դա հայտարարությունն է, սա է խնդիրը։ Նիկոլ Փաշինյանը չունի պետական մտածողություն եւ Նիկոլ Փաշինյանի իշխանության լավագույն օբյեկտիվ գնահատականը երեկ տվելա գեներալ մայոր Արտուր Վանեցյանը, որը տարուկես եղել է Նիկոլ Փաշինյանի կողմից նշանակված ազգային անվտանգության ծառայության տնօրեն, մայիսի 28-ին էլ Նիկոլ Փաշինյանի կողմից եւ Արմեն Սարգսյանի կողմից դարձել է գեներալ մայոր եւ մարդը ասել է Նիկոլ Փաշինյանին, ինձ ու ձեզ չի ասել, կանգ առ եւ ստապվիր։ Եթե մի երկրի կապչուն ԱԱՑ պետը նման գնահատականը հնչեցնում, սա նշանակում է, որ այդ երկիրը, այդ երկրի ղեկավարի գլխավորությամբ գնում է դեպի անդունդ, որը չպետք է թույլ տալ։ Եվ այսօր մեր պայքարը ոչ միայն Ռոբերտ Քոչյանի ազատության պայքարը, սա պայքարը, որպեսզի 88-ից սկսված հերոսական արցական շարժումը մի քանի հոգի, որոնք քաղաքական ավանտյուրիստներ ու պոպուլիստներ են, չտանեն եւ չմսխան է հաստանալ։ Վանեցյանի հրաժարականը կապվում է Ռոբերտ Քոչյանի դատավարությանը։ Դուք որևէ կապ, որևէ աղերս տեսնում եք այս երկու իրադարձությունների միջև։ Վանեցյանի հրաժարականը կապված է ինձ նրա հետ, որ Վանեցյանը երթում է տվել ծառայել Հայաստանի Հանրապետությանը ու Արցախին, այլ ոչ թե Նիկոլ Փաշինյանին։ Իսկ Նիկոլ Փաշինյանը, քանի որ Հայաստանի Հանրապետությունը միայն հասկանում է ինքը եւ իր մերձավոր շրջապատը, երևի իրան թվացնա, երբ որ
սպաները երթում են տալիս, որ ծառայում ենք Հայաստանի Հանրապետության, ինքը Հայաստանի Հանրապետություն Լյուդովիկոսի դիմա մտածնա պետությունն ու ինքնա։ Բանեսյանի հրաժարականի տեքստի պահում հասկացա, որ դա